NATO-ի հետ հարավային Կովկասի երկրների շփումները նրանց ինքնիշխան իրավունքն են, Ռուսաստանը հետևում է դրանց։ Այդ մասին հայտարարել է Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի այցը Հայաստան, Վրաստան եւ Ադրբեջան։ Նրա խոսքով Կովկասում իր ներկայությունն ընդլայնելու հյուսիսատլանտյան դաշինքի փորձերը տեսանելի են անզեն աչքով եւ դրանք չեն ավելացնի տարածաշրջանում իրավիճակի կայունությունն ու կանխատեսելիությունը։ Իհարկե մենք ուշադիր հետևում ենք, բայց մտադիրենք գլխավորապես կենտրոնանալ մեր երկկողմ հարաբերությունների եւ համագործակցության գործիքների վրա, որոնք մեր երկիրն ունի տարածաշրջանի երկրների հետ, հավելել է Պեսկովը։ Եվրամիության անդամ 27 երկրների արտաքին գործերի նախարարների խորհրդի նիստի ընթացքում քննարկվել է նաև Եվրամիության աջակցությունը Հայաստանին, ինչպես նաև հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցը։ Նիստի ավարտին Եվրամիության արտաքին հարցերով գլխավոր խոսնակ Պետեր Ստանոն հայտնել է, որ արտգործնախարարները նիստի ընթացքում վերահաստատել են իրենց աջակցությունը Հայաստանին, հիշեցնելով նոյեմբերին կայացած նիստից հետո հայտարարած բոլոր տարերը, ինչպես նաև աջակցությունը Հայաստան-Եվրամիության հարաբերությունների նոր օրակարգին ուղղված աշխատանքներին եւ հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորմանը։ Եվրամիության արտգործնախարարները քննարկել են նաև Ուկրաինայում եւ Մերձավոր Արևելքում տիրող իրավիճակը։ Իրանի եւ Ռուսաստանի նախագահները հեռախոսազրույց են ունեցել։ Էբրահիմ Ռայսին շնորհավորել է Վլադիմիր Պուտինին նախագահի պաշտոնում վերընտրվելու կապակցությամբ, հույս հայտնել, որ տարբեր ոլորտներում Իրանի եւ Ռուսաստանի համագործակցությունը կշարունակի էլ ավելի ընդլայնվել։ Նախագահներն անդրադարձել են հարավային Կովկասին։ Իրանական կողմի տվյալով Ռայսին տարածաշրջանում զարգացումները որակել է զգայուն, ընդգծել տարածաշրջանի կայունությունը եւ Իրանի ռազմավարական շահերը պաշտպանելու պատրաստակամությունը։ Կողմերն անդրադարձել են նաեւ Շանհայի համագործակցության կազմակերպության եւ BRICS-ի շրջանակում համագործակցությանը գազայի հատվածի իրավիճակին։ Սիրիայի հակաօդային պաշտպանության ուժերը խոցել են Դամասկոսի ուղությամբ արձակված մի քանի հրթիռ։ Այդ մասին հաղորդել է ՍԱՆԱ գործակալությունը, նշելով, որ արձակումը իրականացրել է Իսրայելը։ Ըստ գործակալության հարձակումը տեղի է ունեցել Գոլանի բարձունքներից, թիրախավորվել են յուղական շրջաններում գտնվող մի քանի ռազմական օբյեկտներ։ Մեր հակաօդային պաշտպանության միջոցներն արձագանքել են հարձակմանը եւ խոցել հրթիռներից մի քանիսը, ասել է գործակալության աղբյուրը ռազմական գերատեսչությունից։ Միջադեպի հետևանքով ոչ ոք չի տուժել, պատճառվել են նյութական վնաս։ Եվրամիության արտաքին գործերի նախարարները Բրյուսելում կայացած նիստում հաստատել են 2024 թվականին Ուկրաինային ռազմական օգնության ֆինանսավորման համար խաղաղության եվրոպական հիմնադրամին 5 միլիարդ եվրո հատկացնելու մասին որոշումը։ Այդ մասին նշված է Եվրամիության խորհրդի հայտարարության մեջ։ Եվրամիությունն այսպիսով կատարում է իր պարտավորությունները։ Ուկրաինայի օգնության հիմնադրամը մեր խոսքը վերածում է գործի, հայտարարել է Եվրամիության արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով բարձր ներկայացուցիչ Ժոզեփ Բորելը։ Նա հավելել է, որ Եվրամիության կողմից Ուկրաինային աջակցությունը շարունակվի այնքան, որքան անհրաժեշտ կլինի։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հայտարարել է, որ եթե Եվրամիությունը խաղաղություն է ցանկանում, ապա պետք է պատրաստվի պատերազմի, քանի որ միությունը անվտանգության ոլորտում դիմակայում է երկրորդ համաշխարհային պատերազմից ի վեր ամենալուրջ մարտահրավերներին։ Մենք պետք է լավ պատրաստվենք պաշտպանության հարցում եւ անցնենք ռազմական տնտեսության ռեժիմի, գրել է Միշելը La Liber Belgique թերթում հրապարակված հոդվածում։ Ժամանակն է ստանձնել մեր սեփական անվտանգության պատասխանատվությունը, մենք այլևս չենք կարող ապավինել ուրիշներին կամ կախված լինել Միացյալ Նահանգների կամ այլ ընտրական գործընթացներից, նշել է Եվրոպական խորհրդի ղեկավարը։ Նա կոչ է արել ուժեղացնել ներուժը ինչպես Ուկրաինայի, այնպես էլ Եվրոպայի համար, պաշտպանելու ժողովրդավարական աշխարհը։ Միշելի խոսքով Եվրամիությունը պետք է Ուկրաինան առաջնահերթություն դարձնի, ինչպես նաև ավելի շատ ու ավելի խելամիտ ծախսեր կատարի ռազմական նպատակների համար։ Դավիթ Մուրադյան, լուրեր։